Դեռ ամիսներ առաջ լուրեր տարածվեցին, որ Նիկոլ Փաշինյանը ՀՀ նախագահի պաշտոնում տեսնում է առաջին նախագահ Տեր Պետրոսյանին։ Շատերը նույնիսկ այդ հանգամանքով էին բացատրում վարչապետի եւ նախագահ Արմեն Սարգսյանի լարված հարաբերությունները։ Ըստ որոշ տեղեկությունների, Փաշինյանի այդ առաջարկին ՀՀ սկզբունքային պատգամավորներից մի քանիսը կտրականապես դեմ են եղել, հայտարարելով, որ հեղափոխությունը Տեր Պետրոսյանին վերադարձնելու համար չէր եւ ժողովուրդը չի հասկանա իրենց։ Ոմանք վարչապետին անգամ հիշեցրել են տարիներ առաջ իր թերթում տպագրված Լևոն Տեր Պետրոսյան մեծ խառնակցություն հոդվածաշարը։ Ըստ մեր աղբյուրի, որոշվել է թե իշխանական խմբակցության և թե հասարակության վերաբերմունքը հստակեցնել աստիճանաբար։ Մասնավորաբար, որպես առաջին փուլ, ՍԴ դատավորի պաշտոնում առաջադրվում է Վահե Գրիգորյանի թեկնածությունը, քանի որ վերջինիս անունը ուղղակիորեն ասոցացվում է առաջին նախագահի հետ, ապա խորհրդանում նրա քվեարկության պատկերը կարող է արտացոլել նախագահի պաշտոնում Լևոն Տեր Պետրոսյանի թեկնածության հավանական քվեարկությունը։ Իսկ արդեն հաջորդ փուլում, ըստ այդ նույն տեղեկությունների, կարելի կլինի քննարկել Արմեն Սարգսյանի հրաժարականի տարբերակները։ Մենք փորձեցինք ստանալ առաջին նախագահ Լևոն Տեր Պետրոսյանի խոսնակ Արման Մուսինյանի մեկնաբանությունը, սակայն նա փաստի հետ զրույցում հրաժարվեց մեկնաբանել այս խոսակցությունները։